Rustavs dghidan akhali meri qavs Lashamindeli dges Khemokartis gubernator ba David Kirkitadzem sakrebulos xtomata darbashi zaradgina akhali meri Rustavis natsionaluri mozdrobis ert-erti lideri da parlamentis qopeli tsavria. Man Rustavis meris tanamdeboba uqo meoret daikava. Zakaria Darchiashvili ki khalakis merobidan isev zvel pozitsiaze brundeba. Is Khemokartis gubernatoris pirveli moadgile gaxteba. Gubernatori Kirkitadze sakadro tsvrilebebs tsina sarchovno periods ar ukavshirebs. Մասմերի ասում ամկը չիքովոնի մեկ ադատ կատակավորիտի դիտովույի դանդա իստը ծանմոտգինց տեսարիս նացիոլ մոզրովիս մաջորետորովիս կանդատի կալակ ուստավշի Գուբերնատորի սպիրվելի մուղատգիլը մի ուտեղ կալացկոտրել է դատ ու ապվում է ծակրոդ արչիաշույս, խոլոր աչեղ է կալակ Հուստավուս, Հուստավուշի դես սագրվոլոս արոտգինտա սագրվոլում դահանդկեցա կանդատուրը, ադամեր ռոմելի սարիս սիրզուելի Հուստավելի, իցիս ապսուլ պելա պրոբլեմը ասարիս կալակշի չեմ կալակշի Եմ զվանում կարոնդերովազի բունդեր, դա մաքս աշորվ է միսի, ռոմ չեմ տանամուկալաք էս գավուկտու մաքսիվում իսրացմը չեմ ես գվակենեն ավուզյարը, ակնոնարիս դացին ավորովադը մեր ուզնով